Իմ ավետարանչության փորձառության ընթացքում գործ եմ ունեցել ծայրահեղ վիճակում գտնվող մեղավորների հետ՝ արբեցողներ, նարկոմաններ, մարմնավաճառներ և այլն։ Նրանք ավելի քիչ են հակառակվում Աստծո Խոսքի իրականությանը, քան այն մարդիկ, ովքեր միշտ գտնվում են եկեղեցու ներսում և չունեն փոխված կյանք ու արդեն ստեղծել են իրենց համոզմունքները։ Որպես ավետարանիչ իմ պարտքն է փոխանցել խոսքը և զգուշացնել մարդկանց իրենց սպասվող վտանգի մասին, եթե նրանք չհրաժարվեն իրենց ընտրած ճանապարհներից։ Կգա ժամանակ, որոշները Քրիստոսին հետևելը նորաձև չեն համարի։ Դա ևս սատանայի հնարք է՝ մարդկանց մեջ առաջացնելու սեփական եսին ավելի լսել, քան հնազանդվել Աստծուն։ Աշխարհում ամեն տեսակ պղծությունը նորմալ է դիտարկվում, սակայն Աստծո խոսքը և Աստծուն հավատալ ու հետևելը միշտ կասկածի տակ է դրվում։ Արթնացիր, ով մարդ, ես քարոզում եմ Քրիստոսի ողորմությունը, սերը քեզ համար։ Բացվիր Սուրբ Հոգուն, գնահատիր Աստծո սերը քո հանդեպ։ Կգա ժամանակ, որ էլ ժամանակը չի հերիքի։